Ինչպես ռուսական ընդամենը 1 հումանիտար բեռնատարը վերջապես մտավ Արցախ, իսկ համարյա թե 400 տոննա իրական հումանիտար բեռը Կորնիձորում մնաց տեղում։ Մինչև հաղորդման մեկնարկը ավանդաբար խնդրելու եմ ձեզ կիսվել այս ոլովակը, սեղմել լայքի կոճակը, որովհետև այդպես տեսանյութը ավելի շատ կտարածվի, ավելի լայն տարածում կստանա և իհարկե թողնել մեկնաբանություն։ Դուք կարող եք նաև դառնալ համահայկական լրատվական գործակալության հովանավոր ուղիղ ֆինանսական աջակցության, բոլոր հղումները կթողնեմ մեկնաբանությունների հատվածում, իսկ հիմա շարունակենք թողարկումը ամենակարևորի՝ Հայաստանի ու Արցախի անվտանգային խնդիրների մասին։ Սկսենք ամենաառանցքային լուրից։ Ռուսական կողմի դեմքը փրկված է։ Ռուսական կարմիր խաչի կողմից հավաքագրված 1 բեռնատար հումանիտար օգնությունը, որը չի բավարարի անգամ փոքր մի բնակավայրի բնակչության 1 շաբաթվա կարիքները, այսօր դավադրաբար մտցվեց Արցախի տարածք։ Հաշվի չառնվեցին Արցախի պայքարող մեր հայրենակիցների իրական կարիքները, որոնք սպասում էին Կորնիձորի հատվածում արդեն ամիսներ կայանված իրական մի քանի 100 տոննա հայկական ու ֆրանսիական հումանիտար բեռների։ Վաղարավության տարածվեցին կադրեր, թե ինչպես է ադրբեջանական Բարդայում 2-3 օր կայանված մնացած 1 բեռնատար, այսպես կոչված հումանիտար բեռը հատում Աղդամի անցակետը, տեղում աշխատում էին բազմաթիվ ադրբեջանցի պրոպագանդիստներ։ Բեռը ներս է թողնում ռուս խաղապահների միջնորդությամբ, իսկ ավելի ուշ հայտնվեցին կադրեր արդեն Ստեփանակերտից, որտեղ այդ բեռնատարը շրջում էր փողոցներով։ Դե պետք էին որոշ խոսակցություններ, թե դրանից հետո պիտի բացվի նաև Լաչինի միջանցքը, ու ավելի ուշ հայտնվեց հաղորդագրություն ադրբեջանական կողմից, թե Ադրբեջանը կարմիր խաչի միջնորդությամբ համաձայնել է Լաչինի և Աղդամ Ստեփանակերտ ճանապարհների միաժամանակյա օգտագործմանը համապատասխան Ադրբեջանի մաքսային օրենսդրությանը։ Ի դեպ, ամենայն հավանականությամբ հենց այս պայմանավորվածությունների շրջանակում է Շվեյցարիայում այս րոպեներին գտնվում Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամը, որը արդեն հանդիպել է Կարմիր խաչի կազմակերպության ղեկավարի հետ։ Սակայն վարկյաններ անց ադրբեջանցի պրոպագանդիստները Telegram-յան ալիքներում արդեն իսկ պնդում էին, որ ռուսական բեռի անցումը Աղդամով դեռ չի նշանակում, որ բացվելու է Լաչինի միջանցքը։ Վերջապես Բաքուն ուղիղ հայտարարում է, որ անգամ ինչ որ շարժ լինի Լաչինով, ապա դա տեղի է ունենալու բացառապես Ադրբեջանի օրենսդրության ու սահմանային վերահսկման պայմաններով, ասել է, թե իրականում ոչ թե միջանցքն է բացվելու, այլ ադրբեջանական ապօրինի անցակետը, որը փակվել էր նախկինում, իհարկե միտումնավոր։ Հետևաբար, եթե այդ անցակետը անգամ վերագործարկվի ամբողջական ծավալով, սա նշանակելու է, որ որևէ միջանցքի մասին խոսք գնալ չի կարող, ու Բաքուն ըստ էության ջնջում է միջանցքի կարգավիճակը վերջնականապես, եւ ուրեմն հուսալ թե մշտապես խոստումները դրժող թուրքական ադրբեջանական կողմը կվերականգնի միջանցքի տրամաբանությունն ու թույլ կտա դրանով անխոչնդոտ անցում կատարել անտեղի։ Ռուսական այս բեռը, որն անցավ Աղդամով, ճանապարհ է բացելու ադրբեջանցիների համար, ու վստահաբար կարելի է ասել, որ այս դեպքում լուծվեց երկու խնդիր. Արցախում իշխանապողությամբ լվացվեց ռուսական երեսն ու այլևս նրա դեմքը փրկված է, և երկրորդը՝ ռուսական հումանիտար բեռնատարը լեգիտիմացրեց այս ճանապարհն, ու եթե կա նախադեպ, որ Աղդամով Արցախ մուտք է գործել հումանիտար օգնություն, ապա կարելի է սպասել նաև շարունակության։ Սակայն արդեն ադրբեջանական բովանդակությամբ ու ադրբեջանական պարունակությամբ։ Եվ վերջապես կարիքն ունենք հասկանալ, որ խնդիրը դրված ոչ մի դեպքում Արցախ ներս չթողնել եվրոպացիներին, որոնք կարող են մուտք գործել տարածաշրջան դիտորդական կամ փաստահավաք առաքելությամբ։ Անկամ ֆրանսական հումանիտար օգնության մուտքը նշանակելու է Եվրոպայի մուտք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Հետևաբար պետք է բոլոր մեթոդներով լրացնել հայկական կողմի հումանիտար ճգնաժամի մասին բարձրացրած աղմուկը, ապացուցելով, որ բաց ճանապարհ կա Աղդամով, հետևաբար կա նաև սնուցման միջոց։ Ու այ հենց սրան Բաքուն ու Մոսկվան հասան համատեղ, այդ բեռի մեջ ինչ որ կոմպլեկտներ են ձեթի, շաքարավազի ու մակարոնեղենի տեսքով, օճառ, ալյուր ու սպիտակեղեն, որի մեջ երևի փաթաթված է ատամի խոզանակն ու մածուկը։ Մինչդեռ ռուսական բեռի մեջ արկածի ամենակարևորը դեղորայքն ու մանկական սնունդը, որը նախատեսված է նորածինների համար և որի սուր ճգնաժամ կա Արցախում, բազմաթիվ այլ բաներ, որոնք անհրաժեշտ են երեխաների խնամքի ու առողջության համար։ Ասել է, թե սա ուղղակի մի հերթական կեղծիք է, որ արվեց, անգամ ծաղր։ Կրկնում եմ, Կորնիձորի հատվածում կայանված է հենց այս պահին 40 տոննայից ավելի հայկական ու ֆրանսական հումանիտար օգնություն, դրա տասնապատիկն էլ պահեստավորված է Գորիսում, ընդհանուր 400 տոննա։ Ռուսները հրաժարվեցին այդ կարևոր բեռով բեռնված տասնյակ բեռնատարները ներս թողնել Արցախ
Հայաստանից, բայց արեցին առավելագույնը ռուսական այդ մեկ բեռնատարը դավադրաբար Արցախ մտցնելու համար։ Մինչդեռ ռուսները կարող էին իրապես բարի կամքի դրսևորման, արևմուտքի հետ շփման եզր գտնելով, հենց ֆրանսիացիների հետ համագործակցություն իրականացնելով հումանիտար առաքելություն կատարեին Արցախ, սակայն հիմա Ռուսաստանի Դաշնությունը պատերազմի ոչ թե հումանիտար օգնության կամ առհասարակ օգնության երկիր է, հետևաբար օպերացիան իրականացված է անգամ Արցախում իշխանապահության ճանապարհով։ Լավ, եթե գոնե օգնություն, ապա բոլոր հայրենակիցներին Արցախում։ Ես հասկանում եմ, թե ինչ բարդ է քույրերիս ու եղբայրներիս վիճակն ու այլևս դիմանալու չէ, սակայն եթե անում էիք, խոսքը ռուսների մասին է, եթե անելու էիք, արդեն Արցախի իշխանությունների մասին է, ապա ինչու մեկ բեռնատար, ինչու ոչ 100, այդ ուղարկացնում հերիքանի, որքան ժամանակ։ Արդյոք նույն Ռուսաստանում քաղաքական հողորտանքներով զբաղված որոշ հայ միլիարդատերեր չէին կարող այդ նույն խողովակն օգտագործել ու մի կես միլիոն դոլար փող ծախսելով հավելյալ բեռներ ուղարկել Արցախ, այո, այդ թվում նաև Ադրբեջանի ճանապարհով։ Միևնույն է, չէ՞, ռուսներն ուզածն անելու էին, ստացվում է, բայց ոչ, անգամ սա չէր հնարավոր, որովհետև Կրեմլում կա կոնկրետ պլան, որին հետևում են սրբորեն։ Ճանապարհ բացված է, սպասենք իրադարձությունների զարգացմանը։